Կան Եղազարյան հոկտեմբերի 5-ին 4 տղամարդ գալով հայերի ակումբի մոտ Արցախում են իրականացրել ձմերով հարվածել են ակումբի դռանը, այս կերպ իրենք ակցիա են արել, ինչպեսի որ ակումբ կտակը իրենց կատարած քայլերին, հաշվի առնելով որ բավական բուռն արձագանք վերջինս ստացավ մամուլի ներկայացուցիչները, համայնքի լրագրողականը արձագանքից նշելով որ սա ոտնձգություն է ազատ խոսքի նկատմամբ, դուք ինչպեսի գնահատակ սրան կտակ? Ինչ ազատ խոսքի հանդեպ ոտնձգությունը այս դեպքում չի սկսվել։ Եթե հիշում եք 6-7 ամիս առաջ հարց բարձրացվեց, որպեսզի լրատվամիջոցները թողնեն այս շենքը։ Այս ասեմ, այն տոտալիտար ռեժիմի ժամանակ ոչ մի անգամ նման հարց չէր առաջացել։ Եվ չգիտես ինչու այս թավշա, չնայած թավշան ես միշտ ասել եմ, ինչ է, թավիշտա կոցու կարիճը, այս թավշայի ժամանակ տարբեր հետաքրքիր բաներ են կատարվում։ Այդ նույն խումբը, որը գրոհել է ձեր խմբագրությունը, այդ դրանցից մարդիկ են երևացել ազատության հրապարակում, երբ հարցակվեցին Պապու Թորնիկի վրա, հարցակվեցին Հրանտ Մարկարյանի վրա։ Հետո այս նույն, այս Չալոյի հավաքածուն կանգնած էր, երբ պատրաստվում էին Բակո Սահակյանի գլուխը քարով ջարդել։ Եվ ոչ մի ճակերտների մեջ հայրենասերի մտքով չանցավ, որ գնա դրանց գլուխը ջարդի, չէ որ ավելի թուրքամետ, ավելի հայացած նախադասություն երբևիցե չէր հնչել ազատության հրապարակում, ինչ որ հնչեցրեցին, այսպես կոչվեց թավշայից հետո։ Այս ամենի հետևում կանգնած է մեկ մարդ, Նիկոլը, եթե նա կանգնած չլիներ, եթե պատժվեին այս տերից արածի Հրանտ Մարկարյանի վրա հարձակվողները, եթե պատժվեին Բակո Սահակյանի գլուխը քարով ջարդողները եւ այդ ամբողջ խումբը, ապա չէ լինես հարձակումը։ Բայց տեսեք, Անժելայի վրա երբ սկսվեց այս ամեն ինչ, այս հարձակումների շարանը, երկե սրանք եկան ուղիղ քանդուքարա բաներով, այսպես ասած, բայց դրանից առաջ Անժելայի դեմ միշտ ոտնձգություններ եղել են իշխանությունների կողմից։ Չմոռանանք, որ 10 տարի շարունակ այս ամբիոնը այն հազվագյուտ ամբիոններից էր, որը ուղիղ վեր բարձրացնում մեր հասարակության մեջ ցավոտ հարցերը, նույն Սերժի ժամանակ։ Այո, ընդդիմությունը հիմնականում այս հարթակում էր խոսում, որովհետև հնարություն էր ընձեռվում ուղիղ, որպեսզի արտահայտվենք։ 10 տարի շարունակ Անժելան կանգնած է եղել մեր կողքին, այսօր մենք պարտավոր ենք կանգնելու իր կողքին, որովհետև ուղիղ հարձակումներ են։ Ես այս հարձակումները համարում եմ հարձակում Թոմասյանների ընտանիքի հանդեպ։ Տեսեք, սահմանական դատարանը պետք է որոշում կայացնի։ Այսպես ասած ժողովրդավար իշխանությունները, որոնք լուրջ, իրենց արևին լուրջ հեղափոխություն արել աշխարհը պետք է նայի, այդ աշխարհը չգիտես ինչու չի նայում, շանտեղ չի դնում։ Ասեմ, որ այս քայլերով նրանք էլի ցանկանում են անուղակի ազդել այն դատավորների վրա, որոնք պետք է վճիր կայացնեն սահմանական դատարանում։ Սա չլսված, չտեսնված ուղղակի միջամտություն է ողջ համակարգին դատական։ Այն վնգստացող, վնգստում են որպես կանոն շները։ Եվ բոլոր նրանք, ովքեր այսօր թելում են այս Նիկոլի թելը, ավելին քան այդ չոր կոտանները ասել չեմ կարող։
Տեսեք ինչ է կատարվում։ Տոտալ հարցակումներ դատարանի վրա։ Տոտալ հարցակումներ բոլոր այն մարդկանց վրա, որոնք համարձակվեցին այս Նիկոլի դեմ գնալ եւ չկատարել նրա պատվերը։ Այդ որ անդրադառնում է, ես Ժորժյան, ես պատվեր չեմ տա, ես ոնց որ ասել, ես վենդենտայի չեմ գնա։ Պարզվեց, որ ավելի հիշաչար անձնավորություն հանրապետությունում գոյություն չունի։ Նիկոլից հիշաչարը չկա։ Ես երեք ծանոթացա համացանցով, որ համասանից սրան հեռացրել է այն Սիմոնյանը, որ հեկտագայում ռեկտոր էր, որին արյան գնով սա կես տարի պայքարով, սորոսականներով հարցակում էր գործում Սիմոնյանի վրա, այն մարդու, որ ստորագրել իր համասանից հեռացման հրամանը։ Այ հիշաչարությունը տենց է ալում, տասնամյակներ է սրա մոտ հիշաչարություն աշխատում։ Ես չեմ ուզում իմ օրինակը բերեմ, բայց իմ օրինակը, իմ օրինակով էլ 8 տարի հետո հիշաչար Բալեն իր նպատակին հասավ։ Ասված է, այն ինչ որ ինքը ցանկացել է մնացածների քառակուսին վերադարձնի քեզ, Նիկոլ։ Հիմա ինչ է կատարում Հայաստանում։ Այդտեղ չես հասկանում, որ դու աշխատող չես։ Ինչ ես բերում հասնում նրա, որ ոտքի կանգնեն և քեզ ուղարկեն։ Չի ստացում, չէ՞, ոչինչ բան։ Այնտեղ ձև ես անում, որպեսզի ցույց տաս, որ քեզանից բան ես ներկայացնում, հետո տեսպես չէ, որ մի քիչ համը անցար, ամջապես վազում ես, որ Պուտինին ճանապարհ դնես, այդտենց։ Հենց որ մի քիչ են չիլնում, անմիջապես խեղճանում ես, ձայնդ կտրում, մտնում ես անկյուն, հա։ Հիմա հասկանալի է, որ ամերիկյան վոյաժից հետո դու ավելի քան խոցելի ես դարձել։ Համենդպս են հպարտ քաղաքացիները ու Ժորժյանը տեսան, թե դու ինչպես կարող ես պաշտոնին հասնելուց հետո միլիոնների հետ խաղալ, միլիոնավոր դոլարների հետ։ Ասենք որպեսի քու և քու տիկնոջ, այցը Միացյալ Նահանգներ լինի ավելի քան VIP, ձերքը չգնաց, ասենք 350 000 դոլար միանվակ ես խեղճ ու կրակների հաշվին մուծես, որպեսի պարկած, հա, թև քաշելով հասնես Միացյալ Նահանգներ, մի հետ կանել 10, որ հետ գաս։ Եվ այդ ամեն ինչը կատարվեց մի բանի համար, որ Ժողջանը տեսնա, որ դու Թրամփի ու կնոջ հետ նկար ունես նկարված, բայց այնտես այդ նկարը մանիկեն է, բաժեր մանիկենի համար շուրջ 1 միլիոն դոլար ծախսել։ Արժեր, որ գնա իր Միացյալ Նահանգներ, այն էլ ստից, ժպտալով, իբրև ամեն շատ լավ է անցնում, մի 7-8 հազար հոգու ներկայությամբ, այնտեղ 2 միլիոն մարդ է ապրում, 7-8 հազար ընդհանրապես թիվ չի, որ դու հավաքեցիր։ Այստեղ համարձակություն չունես հավաքել, որտեղ կտեսնաս, թե ինչի ես հասցրել այս ժողովրդին։ Դրա պատասխանը կլինի առաջին հավաքի ժամանակ, որ դու կանես։ Ես քեզ ասել եմ, երկու բան եմ ասել, այսօր կրկնեմ, որ չմոռանաս։ Ծոծորակը կտեսնաս, ամուսարը չես տեսնա, ամուսարի փաստաբան Բալաջան, չի լինելու դա։ Ես չեմ անում ընդեղ ինչ խորքային, ինչ հակակոռուպցիոն մեխանիզմներ են աշխատել, որ դու ամուսարի հակառակորդից վերացվեցիր ամուսարի առաջի փաստաբանի, չի ստացվելու։ Սուսուփուս ասելու ես, Ժողջան, ընդեղ չէ տես, որ ես հանգամանքը կա, պետք է հանքը չբացվի։ Մեկ էլ մի բան էլ ասեմ, չես կարողանելու անցկացնես Սորոսի պատվերը, կոնկրետ Ստամբուլյան կոնվենցիայով, փորձ կանես, բայց քթիզդ կգա, չի ստացվելու։ Չի ստացվելու նաև Հայաստանում, մեր ազգը, մեր մանուկներին, մեր պատաններին, մեր աշխատանքներին ալասերես։ Այդ որ քո մարդիկ խոսում են անդադ մարիխուանայից, այդ էլ չի անցնելու, տորեկներ չի անցնելու։ Եթե նույնիսկ անցկացնես,
շատ արագ տեղ կզիջես լուրջ մարդկանց, լուրջ մարդկանց ես անգամ, օրինակ, Արտուր Վանեցյանի ոնց է դուրդ գալիս, ժորդի կողմից սիրված և հարգված, այդ իսկականից, իս սրտե, մաքուր սրտով սիրված էդ Արտուր Վանեցյանին, ու գնաս էլի, ազատի Հայաստանի Հանրապետությունը քու ներկայությունից, հոգնացրել ես ու զզվացրել։ Պարոն Ղազարյան, ինչպես բնորոշեք բնութագրեք վարչապետի չարձագանքել տվյալ միջադեպին, հաշվառելով, որ նա երկրում տեղի ունեցող ցանկացած իրադարձությանը որևէ կերպ արձագանքում է, թե կուզի Facebook-յան էջում գրառումանելով, և հաշվառելով նաև, որ նա ի վերջո նախկին լրագրող է և շատ լավ ծանոթ է։ Դե ինչի մասն է խոսքը, նա ուզում է մեկ օր առաջ այդ ամեն ինչը մոռանա, ես սրան թվում է, թե ինքը հասելա մեծ հաջող, ինքը հասելա մեծ դժբախտության, էլ սա գլխի չի, իսկ ինչ արձագանքի, այդ նույն ստեղ եկողները, ովքեր հարցակում են գործեր խմբագրության վրա, իր և իր շրջապատի հետ բազում նկարներ ունեն, համացանցում տեղադրված է այդ ամենը, ինչ պետք է ասի, ադեկվատից հետո, հարցակումից հետո, հարցակում կատարեցին, ովքեր հարցակվեցին, տականքների մի խումբ, ընդեղ կան թունմացան մեջ ընգած երիտասարդներ, այն Դավիթ է, ինչ է, այդ ամնամեծ տականքն է, Սորոսական գրանտակերը, որը սրա աջ ձեռքն է երևում, հիմա ձայները կտրել մի կողմ են քաշվել, դա ոչ մի կապ չունի, այդ ամեն ինչը, դրանք մյուր կակտիվանան, և այդ ակտիվացումը կբերի Հայաստանում շատ վատ դեպքերի զարգացման, եղավ Նիկոլ, հույսը դրանք են մնացել, այդ թափթփուկները, այդ էլ քեզ չի օգնելու, դու աշխատող չես, հրաժարական տուր, գրի գնա, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը շունչ քաշի, այս բերում ես այլասերունների արդեն, ոչ միայն ԼԳԿՊ-ով, հարցակում ենք ու թուլեքը այս խմբագրության վրա, բայց չէին ԿՊ-ի հոգաբարձությունների խորհրդի ամենակարկառուն դեմքին քու շեֆերից մեկին, Լարա Ահարոնյանին, թողը հանգիստ, նա է անդադ կոչերով դիմում հայ ժողովրդին և բարձրացնում ադրբեջանցում, բայց ինչի մի անգամ մտքերով չանցավ, դու ես ուղղորդում դրանց, հա, կոնկրետ ասելով, ընդեղ սանրական դատանի հարցը կա, որ այն դատավորներին վախացած, տեսեք, արդեն քրոշտել եմ զրկելու իրավունքից, տեսեք, ձեզ ինչ կանեմ, հա, այդ էլ չի անցնելու, արդարությունը հաղթանակելու է, իսկ այն քո բոլոր քոչերը ուղված միջինից ցածր հիմարներին, որ էսա, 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 կանենք, էսա, կանենք, էսա, սրամտի բռնենք, նա իշու զատկին, էսա երկու տարի կլրանա, քո անգործան արդյունքում, այն ինչ որ պետք էր հայտնաբերվեր, դրա մեծ մասը արդեն թաքցրած է, ինչ անդեղ հաշիվ ունեի, որ թողում է, որ թաքցնեին, չեմ մանում, այդ էլ է օդում կախված լուրերի համացային կարող անդե բանան ունես, դրա համար այդպես արեցիր, անուններ ենք տալի, մարդիկ տեղափոխում են իրենց ունեցվածքը, թվերը չես տպում, դու չես տալի նայենք, ու միջել ինչ վերցնում ես, արդեն օդում կախված լուրերի համացյան զղտկվում են, կարողա դու մեջներ ես, ասա իմանանք։